Yes. Այո, բայց երբ է վերլսել եք դրա մասին։ Հիմա մի բան ասեմ, եթե ուզում եք կարող ենք առանձին քննարկում կազմակերպել։ Ես ուղղակի հիմա եթե սկսեմ խոսել, մենք ամբողջապես մեր օրակարգից, մեր թեմայից շեղվելու ենք, որը չէի ուզենա անել։ Մի բան կարող եմ վստահ ասել, որ բոլոր հիմնավորումները տրվել են, կտրվեն։ Ես շատ ակտիվ ելույթներ եմ ունենալու այս կապակցությամբ, պարզապես նկատի ունենանք, որ խոսք այն նախագիծը, որը շրջանառվում է, չի վերաբերում արդեն այդ կոչումներն ունեցող մարդկանց, թող բարով վայելեն այդ կոչումները, խոսքը վերաբերում է հետագայում այդ կոչումները չեղարկելու։ Ընդհանրապես ավելացնում է եւ ֆինանսավորումը այդ մարդկանց։ Ես ընդամենը այսպես մի փոքր ռետորական ձևով այս հարցին պատասխանեմ, բայց խոստանում եմ հետագայում մանրամասն անդրադառնալ։ Ես կարծում եմ, որ մեր ստեղծագործական հանրության ողջամիտ հատվածը համակրում է այս նախագիծը։ Ես այսօր լսեցի պարոն Էլբակյանի տեսակետը, որը ժողովրդական արտիստ է, եւ ասած, որ այս կոչումները ստեղծվել են կախվածության մեջ պահելու հանրությանը, իմ խորին համոզմամբ սրանով մեծանում է արվեստագետի ազատությունը որևէ քաղաքական իշխանությունից։ Եվ իմ կողքը նստած է Հարություն Խաչատրյանը, որը ժողովրդական արտիստ է, որ ճիշտ ասած երբեք չեմ հիշում, որ նա ժողովրդական արտիստ է, եւ երբեք իր արժեքը չի եղել ժողովրդական արտիստի կոչման մեջ։ Այնպես որ կամիգից, որ եկեք գնանք շատ շոշափելի, շատ կոնկրետ արդյունքների հետևից եւ ոչ թե կեղծ հեղինակությունների, տիտղոսների, ել չեմ ասում, որ այդ տիտղոսները պարզապես զառանցանքի են վերածում ամեն տարի, երբ գալիս ենք սեպտեմբերի 21, մայիսի 28, դուք չեք պատկերացնի, թե իմ աշխատասենյակում այս կոչումների թեմայով ինչ քննարկումներ են լինում, եւ դուք չեք պատկերացնի, թե այս կոչումների շուրջ անցյալում ինչ խայտառակ փոխգործակցություններ են եղել, ով ինչի համար է զիջել եւ ինչ է ստացել դրա դիմաց։ Որևէ նշանակվել են Երևան քաղաքի մշակույթի վաստակավոր։ Դրանք ես ձեզ ասեմ, ես բոլոր հարցերի պատասխանները ես խնդրում եմ հիմա կարող ենք դուրս գալ միջանցքում, ես փորձեմ պատասխանել։ Պարզապես Ոսկե Ծիրանի հանդիսավոր մամուլի ասուլիսը չշեղենք, այլ օրակարգ չբերենք միշտ։ Սա է խնդիրը։ Ինձնից ավելի շատ ելույթ ունեցող լրագրողների հետ շփվող մարդ կա։ Չէ, կներեք, մի բան ասեմ, էլ այդպես չի, ներողություն եմ խնդրում։ Կա եկեք այս թեման, ես դրա համար գիտեի, որ կրկերը թեժանալու են։ Առանձին խոստանում եմ, ոչ մի լրագրող անպատասխան չի մնա։ Իդրաֆտում դրա համար է կախվում հրահրելու համար եւ նախաձեռնելու համար հանրային քննարկում։ Կառավարության, պետության եւ հանրության կապը Իդրաֆտ ճանապարհն է, որտեղ դրված է նախագիծը եւ հրավերը քննարկման։ Դուք ինչպես եք ասում, որ մենք դուք ստանում եք պրես ռելիզ։ Սիրելի բարեկամներ, ներողություն եմ խնդրում, աղջիկներ, մեկ րոպե։ Խնդրում եմ նոր ասուլիսից հետո կարող եք առանձին հարցեր տալ եւ խոսել։ Խնդրում եմ, հարցեր կան արդյոք կապված փառատոնի հետ։ Մեզ համար շատ կարեւոր է փառատոնը, շատ կարեւոր նաեւ այն հարցերը, որ դուք տալիս եք, բայց առանձին ասուլիսի նյութ է կամ առանձին հարցերի նյութ է։